Հերիք եղավ, որ եղավ, անջատվում եմ ես այսօր։ Լավ եք։ Что в черном ящике? Սիրելիս, սիրելիս։ Նստի, դե, կարայի այս հաղորդումը ես վարեի։ Բոլորը ուրախ են այս հաղորդման Թվերավոր, ասում եմ թվերավոր։ Քեզ կտամ ես բանվես։ Քեզ համբուրեմ առանց խոսքի։ Գնացի, ես Արամ, ինձ չի հետաքրքրում։ Գնացի պարելու։ Վեր կաց, վեր կաց։ Բարի, բարի, բարի։ Ինչու ես շարժի ոչ։ Բարի, բարի, Աստված, ես պարում։ Սիրելի ընկերներ, մեր առաջին հաղորդման հյուրն է Առաջինը Արամն է, իմ հայրն է, բոլորիս մեծերն է, աշխարհն է։ Առաջինը Արամ։ Բարև Արամ ջան։ Ոնց եք։ Լավ, լավ, Շատ լավ։ ուրախ Դուք եմ։ ինչպես եք։ Շատ լավ, շատ լավ Արամ ջան, շատ ուրախ եմ, որ դու մեր հաղորդման հյուրն ես, առաջին հյուրն ես։ Սա կոչվում է ավտոկարաոկե։ Ես գիտեմ, որ դու ընդհանուր առմամբ լոգանք ընդունելիս երգում ես, ճիշտ է դա։ Հիմնականում հենց այդտեղ էլ երգում եմ, ասեմ քեզ, ուրիշ ոչ ոք պետք է երգեմ։ Չէ, լավ, իսկ հիմա մի հարց։ Հարցը կայանում է նրանում, որ դու հիմա հնչեցնես աշխարհի ամենալավ երգչի ու ամենավատ երգչի անունը, կարևոր չի հայ կլինի, թե հայ։ Չէ, աշխարհում ով կա, օրինակ, քո համար ամենավատ երգիչը, որ սենց օրը ինչ անում ինքը։ Վատ։ Մի հատ անուն։ Օրինակ, որ հաստատ չի նեղանա քեզանից։ Հա, տենց։ Հա։ Բանը։ Լուի Վեգան, բան։ Ով է ինքը, եկան վատը չենք։ Լավ, իսկ ամենալավ երգիչը? Ամենալավ երգիչը թող լինի Stevie Wonder-ը։ Stevie Wonder-ը, թող այո։ լինի ինքը։ Նա չի տեսնի այս հաղորդումը, բայց կլսի Հաստատ ու շատ կլսի, կուրախանա։ իրանք կփոխանցեն։ Այո, այո, իրականում ես ուզում եմ ասեմ իմ ամենասիրած երգչի անունը, դա դու ես, Արամ ջան։ Լուրջ ես ասում։ Հա, իսկապես դու ես, բայց այս հաղորդումը էլի հյուրեր եմ ունենալու, իրանց էլ եմ դա ասելու, էլի, Արջան։ Որ ես եմ։ Չէ, Չէ, որ որ իրանք իրանք են, են։ բայց ապշի դու ես էլի։ Դե ժամանակ երբ որ ինձ հարց տան, որն ամենալավ հաղորդավարը ով է, ես մտածելու բան կունենամ, էլի։ Չէ, իրականում, բայց լուրջ ես քեզ շատ եմ սիրում ու Մերսի շատ։ շնորհակալ եմ, որ դու ինձ նկարահանել ես քո տեսահոլովակներում։ Դե կատակը մի կողմ, բայց իրականում, լավ, այս դե մի հարցերը դրած մի կողմ, իրոք ես դու գիտես ինչքան եմ շատ քեզ սիրում։ Հա, ես Ու իսկապես իրականում вообще պոնչությունը չէր իմաստով, որ քեզ նկարում եմ տեսահոլովակում, որ ես քեզ սիրում էի։ Անջատենք։ Հույս կա, որ դու նորից կվերադառնաս հումորի աշխարհ կամ ինչ որ ամբողջովին չվերադառնաս, բայց վերադառնաս ինչ որ հումորային բաներ անես, էլի գնաս քո երկարում։ Նստի, դե կարայի այս հաղորդումը ես վարեի իրականում, որովհետև ոնց որ երաժշտական, համ հաղորդավարական, ոնց որ համ երգեմ, համ տարբեր մարդկանց հետ տարբեր ձայներով, բան կարար այդ ամեն ինչը լինել, բայց դե ոնց որ երևի չեն ձգել։ Ու Հա։ ոնց որ եղել է, ինչ որ եղել է, բայց ես շատ ուրախ եմ, որ դու ես, որովհետև դու երաժշտասեր և մելոման ես, Այո։ և քեզ ձգել են։ Ավարտվեց մեր հաղորդումը, մեր հյուրը Պետրի։ Ես առաջարկում եմ առաջին երգը միասին երգենք քո ամենագեղեցիկ երգերից մեկը, Սիրո հասակը։ Գարնանային այս եղանակին Սիրով ողջունում ենք ավտոկարաոկե, օքեյ, օքեյ։ Դու բառերը գիտես։ Այո, այո, իհարկե։ Գնացինք։ Այս ինչ սիրուն վարգարուն է, ծաղիկները արթնանում են, սիրո ճամփան ինձ տանում է, ինձ տանում է։ Բարդիները օրորվում են, հասների պես շորորվում են, նրանց դիմաց մոլորվում են անդադար։ Սրտիս մեջ էլ կյանքում այս, խենթի նման ման եմ գալիս, արար աշխարհ ինձ ժպտում է խանդավառ։ Իմ չորս կողմը վարդ ու նազանք, հազար կարոտ ու երազանք, ախ ինչ լավն ես իմ սիրո հասակ։ Երկրորդ մասը բա։ Հովի նման քայլում են, աչքի տակով ինձ նայում են, բայց իմ կողքով լուռ անցնում են, լուռ անցնում են։ Ամեն աղջիկ մի փերի է, մեկը մեկից սիրելի է, նրանց ձեռքին ես գերի եմ սիրահար։ Սրտի Ես մեջ էլ կյանքում այս խենթի նման ման եմ գալիս, արար աշխարհ ինձ ժպտում է խանդավառ։ Իմ չորս կողմը վարդունազան, հազար կարոտ ու երազանք, ախ ինչ լավն ես իմ սիրո հասավ։ Բրավո, բրավո, Արամ ջան, ուտեմ քիզ։ Կողքից տեսա ոնց էին նայում։ Մարդիկ անվճար։ Վայ, ես ինչ սիրուն Արամ ջան։ Ամենահաճելին գիտես իմ համար որն է, որ էս ամեն ինչը իմ համար անվճար է ու մեր հեռուստադիտողի համար։ Դե ես հիմա պետք է մի ձև բալանսի բերեմ այն վիտամինի համերգը, որից դու գումար չես աշխատել։ Դե արդեն փակվեց, որովհետև գիտեմ քո որ մի երգը քո։ Իմիջիայլոց ընթացքում, երբ որ դու մեքենա ես վարում, ինչ որ վատ բառեր օգտագործում ես, լինում է այդպիսի դեպքեր։ Լսի, չեմ, հա դե ոնց չի լինում։ Մարդ ենք բոլորս էլ։ Հա, լինում։ Բայց չեմ պատուհանը բացում հաստատ։ Հա, բայց որ հասենք դիմացս կտրում են վատով, եթե մենակ եմ լինում, են որ հայ Սալամ ալեյքում։ Բայց չէ, երբ որ դե մարդ երեխա պատուհանի մեջ բան դե հա, հա, նայող մարդիկ, ոչ չէ, դե ասեմ ոնց։ Բայց եղել է որ կոնտրոլս կորցրել եմ, էլի։ Ես հիմա ուզում եմ առաջարկել, դու երգես քո որևիցե մի երգ, գեղեցիկ, օրինակ Երևին։ Օրինակ Երևին կարող ենք երգել, բայց մեր հելիումով լցված Շատ լավ ես բան, մի րոպե։ Մի րոպե։ Դե կրկներգ երևի պետք է երգենք, էլի, մի րոպե։ Երևի գնանք լուսին առանց տոմսի, երևի։ Մի րոպե, բայց շուտ ա թողում, շուտ ա թողում։ Քեզ համբուրեմ առանց խոսքի։ Երևի Զենիս կատակը քեզ նոր։ Երևի։ Երևի Չվեճանա սերը մի օր։ Ուզում ես ապել։ Ես կյանքում չեմ փորձել։ Երևի։ Վայ։ Раз, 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 մեկ, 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 մեկ։ Արամը վերադարձավ, ընկերներ, եկեք ծափահարենք, որ նա վերադարձավ իր նորմալ ձայնով, բայց իսկապես ես կենդանի ձայնով սենց չէի լսել, ես ոնց Ոչ, չես օգտագործել։ Չէ, չեմ օգտագործել, ես սենց բաներ չեմ օգտագործել։ Շատերը կամ քչերը գիտեն, որ դու ավարտել ես բժշկական համալսարանը ու մասնագիտությամբ դեղագետ ես։ Դեղագետ եմ, այո։ Հիմա հարց քեզ, արժեր 10 տարի սովորել Հավայի։ Ախ 10 տարի չեմ սովորել, 5 տարի եմ սովորել։ 5 տարի սովորել, ահա։ Հետո արժեր։ Բայց այդպես չմոռանանք, որ հումորը նաև ինչ որ դեղամիջոց է մարդկանց համար, որը որ անվնաս բնականաբար։ Վիտամինը, եթե հիշում ես, տենց հաղորդում ունեինք։ Վիտամին, չէ, չեմ մտաբերում։ Ուրեմն վիտամին ինքը հենց ստեղծվել էր դրա համար, այսինքն վիտամին կյանքի ամիններ, ոնց որ տենց լատիներենից կյանքի ամենաթթուներն են վիտամինները, ու մենք մտածել ենք, որ վիտամին H-ը, հումորային վիտամինը, ոնց որ եւս մի կյանքի ամենաթթու է, որը մարդուն կյանք է պատճառում, պարգևում եւ ինչ որ նաև Հրաշալի է։ Ինչպես ասում են, վիտամին։ Իջի մեքենայից։ Իջի։ Դու կարող ես ընտրել քո սիրած երգերից որևիցե մեկը, ու օրինակ Կուզեսը, շատ գեղեցիկ մի երգ, Կուզես քեզ համար։ Հա, գիտեմ այդ երգը։ Հա, գիտես։ Ու ուզում ենք քեզ տալ դեղամիջոցներ, դեղամիջոցների բառեր, որը դուք օգտագործես երգի մեջ բացառապես։ Բառերը տեղադրեմ երգի մեջ, այնպես որ հանգերը, հանգերը եւ ամեն ինչը համը։ Դե ուզում ասել։ Հա, ինչ լավ ես, չէ, դու պիտի վարեիր այս հաղորդումը։ Ես ասում եմ, ես էլ կխոսամ։ Ինչ ենք անում։ Հեռանում ենք մեքենայից, դուք վարեք այս հաղորդումը, լուրջ եմ ասում, Արամ ջան։ Հեռանում ենք, Պարույր Սևակ։ Հիմա պետք է ընդունել բժիշկների կերպար ու շարունակենք։ Ոնց են ընդունում բժիշկների կերպար։ Հիմա կասեմ։ 5 տարի գնում սովորում են։ Չէ, ավելի հեշտ։ Բա ոնց։ Մոնտաժով։ Կուզես։ Կուզես։ Ինչ դեղ կուզես։ Էն էլ կտամ քեզ։ Ես։ Տես քո դիմաց քովիդի տես, Դեքսալգին ու անալգին, պարացետամոլ, դեքսամետազոն, կարտիզոլ, օմեպրազոլ, վալիդոլ, ֆլուկոնազոլ, Բրավո։ Մի բոլ կարվալոլ, մեզի Կպտվեին նավթալին, ամոքսացիլին, Բրավո, Արամ։ Ինչ որ ուզես, մոմի, քեզ համար հորինել, կստանաս ռեցեպտով, կամ մեծը ավելի։ Չէ, չէ, մեծը չէ, մեծը չէ։ Եթե դու կուզես, քեզ կտամ ես բամբաս, կճարեմ հենց հիմա, փոքրերի ու մեծերի ամեն ինչ, բայց սոտակի մոմի։ Բրավո, Արամ, շատ լավ կարողացար բառերը տեղավորել այս հրաշալի երգի մեջ։ Վաղուց այսքան դեղի անուն չէի տվել, անկեղծ։ Հա, բայց շատ, շատ սիրուն ես, շատ, ապրես շատ։ Արամ, մենք հասանք մեր հաղորդման գործընկեր Գալֆը բենզալացակայան։ Այո, ոնց չէ։ Եթե տեղյակ չես, Գալֆը ունի 100 տարվա պատմություն ու գործում է 100-ից ավել երկրներում, ու այստեղ ամեն լիտրը համապատասխանում է բարձրագույն ստանդարտներին, այնպես որ մեքենայի շարժիչի հուսալի աշխատանքը կարող ես վստահել Գալֆին։ Իմիջիայլոց այստեղ կան նաև շատ համեղ հոտ-դոգներ, 24/7, որ ժամին մտնես, շատ համով, սենց են, որ ես գիշերը սոված ես ու չգիտես որտեղից օգտվես, կարաս գաս ու վայելես իրանց հոտ-դոգները, ես ամեն երեկո այստեղ եմ, կարող ենք հանդիպել։ Արի խաղանք «Что, где, когда»-ի ամենահրաշալի հարցը։ Что в чёрном ящике։ Արամ ջան, տեսնում ես, մեզ մոտ կա սև արկղ և դու պետք է գուշակես, թե այնտեղ ինչ է գտնվում, ինչ է այնտեղ թաքնված, ինչպես ասում են։ Ես քեզ կտամ հուշումներ, դու պետք է գուշակես։ Լավ։ Ինքը եռագույն է, բայց դրոշակ չի։ Եռագույն է, բայց դրոշակ չի։ Այո։ Բան, որը որ երեք գույն ունի, այսինքն։ Բրավո, Արամ, դու գուշակես։ Լավ, ավելացնեմ հուշումները։ Դու տենց գիտես։ Մեր քաղաքում շատ կա դրանից, մեր քաղաքում շատ կա, բայց խանգարում է արդեն բոլորին։ Լուսափոր։ Լուսափոր, ոնց կա լուսափորը խանգարի, օգնում է լուսափորը, որ ավտովթարներ չլինեն։ Դե հա, պրոստը երեք գույն միանգամից էդ եկավ մտքից։ Շատ լավ, շարունակենք ուրեմն հարցերը։ Տես, ինքը աղջիկների մոտ միշտ թափթփված է, տղաների մոտ ավելի Դե մեքենա է, էլի։ Օկուրասիոն, այո, մեքենա։ Բայց երեք գույն։ Հիմա դու կտեսնես ինչ մեքենա է այնտեղ թաքնված, Արամ։ Տա-տա-տա-տամ, տա-տա-տա-տամ։ Տեսեք, մեր հաղորդման գործընկեր Գալֆի կողմից այս մեքենան նվիրում ենք քեզ, Արամ ջան։ Օ, ինչ լավն է։ BMW Ես սենց ասեմ, չեմ տա տղուս։ Կարոն ջան։ Եվ այս գեղեցիկ տուփիկը Գալֆի կողմից, որտեղ եւս մեկ նվեր է թաքնված, դու արդեն կտեսնես ու ես քեզ խորհուրդ եմ տալիս, որ միշտ օգտվես Գալֆից ու Շատ վայելես շնորհակալություն, մերսի դրանց շատ, մերսի վառելիքը։ շատ, Պոնջ ջան։ Ձեզ շնորհակալություն, Արամ ջան, մենք շարունակենք մեր հաղորդումը, սիրելի ընկերներ, տեսեք ինչ ուրախ է անցնում ավտոկարաոկեում։ Արամ, առաջարկում եմ երգենք Ալաբալանիցյան, իմ ամենասիրած երգերից մեկը, սկսում ենք պարից հետո։ Էս ձեներվից ա, Հա, էն հին թվերից ա, լուրջ, Ուր սկուտերներ խոսում ձկից ու դոկանն էլ պիցցա, Էս ուր ես դու խորացել, բացել ես իմ դռները, քեզ վարակել են 90-ականների ձայները։ Չմոտենաս, չխանգարես, Թող որ վայելի ռետրո դենսը էս, ռետրո, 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 ռետրո դենսը էս, ռետրո, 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 ռետրո դենսը էս, Everybody outside, everybody outside։ Որ կանչում եմ մոտարի, Եկա, լավ, եկա։ Հայլուտեմ մի պարի, չվախենաս, չփախչես, ես ուզում եմ բռնել քեզ, Ալաբալանիցա, Դուսկաբանիցա, Ձենեկտոնեսից ա, Բիթը կասետից ա, Ալաբալանիցա, էն թվերից ա, Ձենեկտոնեսից ա, Տալա, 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 ալա, բալա, ալա, բալա, ալա, բալա, ալա, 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 բալա, ալա, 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 բալա, ալա, բալա, ալա, բալա, ալա, ալա։ Այս պահը գալիս է այստեղէն։ Ռին տին տոն պոն պին կոն։ Մտար, ոչ, գնաց։ Ալաբալանիցա, էս կաբանիցա, ձենը քո ներսիցա, պիտը կասետիցա, ալաբալանիցա, էն թվերիցա, պիտը քո ներսիցա, պիտը կասետիցա։ Ուսկաբանիցա, Ձենը քո ներսիցա, պիտը կասետիցա, ալաբալանիցա, էն թվերիցա, ձենը քո ներսիցա, պիտը կասետիցա։ Արամ, էս ինչ երգ է, էս ինչ է, հետս կատարվում հիմա։ Կողքից պատանից նայում էին մարդիկ։ Ուրախանում էին, չէ՞, որ ես ու դու այս հաղորդման մեջ հյուր ենք։ Այդ ընթացքում ծիծաղելու էլի, այսինքն դու քո երգի տակ տես պարում տժում ես բանը։ Բայց իրանք չգիտեն դու ինչ երգի տակ ես պարում տժում։ Ասում եմ Ժողովուրդ, ուրեմն կամ հայհոյում եմ, քչեր եք։ Կամ երգում ալաբալանիցա։ Բայց քանի որ ուրախ եմ, Ժողովուրդ, էլ շատ քչերը գիտեն, օրինակ տեսեք Վիտամին ակումբում կան կարկառուն ներկայացուցիչներ, բայց ինձ ամենաշատը կյանքում ծիծաղեցնում է Արամը MP3, որովհետև ամեն ինչից Արամը կարող է ստանալ շոու, սիրելի ընկերներ։ Լուրջ եմ ասում, Արամ ջան, այս 5000 դրամը որ տվել ես, այսքանը կարայի ասեի։ Արախ հələ չեմ տվել, է։ Հələ չտված ես ասում։ Արջան, լավ։ Ջան։ Քանի որ խոսացինք այդ Ալաբալանիցայից, փոքր ժամանակ որ խաղում էինք, հիմա ես առաջարկում եմ խաղալ Ալաբալանիցան ու պարտվողը կասեմ ինչ անում։ Այսինքն ում վրա որ մնաց, ինքնա որ ինքը կասի ինչ անում։ Okay։ Արի սկիզբ անենք, վերջը կհասկանանք։ Ալաբալանիցա, դուսկաբանիցա, Հեյ, բայց ես պետք է անեմ։ Լանչո, այդ իմ վրա ընկավ։ Քո վրա ընկավ։ Չգիտեմ, այդ Տես։ ինչ աշա։ Ալաբալանիցա, դուսկաբանիցա, հեյ գիդի բանչո, փալանչո։ Իմ վրա, Էլի էլի քո իմ վրա ընկավ։ Երկուսն էլ քո վրա ընկավ։ Այդ լավ ա թե վատ։ Էսա կասեմ Արամ ջան։ Հիմա ես քեզ տալիս եմ հարց, Արամ։ Ընտրիր անկեղծություն թե խիզախություն։ Անկեղծություն թե խիզախություն։ Այո։ Դե արի ընտրենք խիզախություն։ Դե լավ։ Հա, ինչ։ Հաղորդման վերջում Okay, սիրելի լավ։ հեռուստադիտողներ կտեսնեք թե ինչ խիզախության է գնում Արամը։ Ну, համարձակության, այսպես ասած։ Համարձակ MP3։ Սիրելի ընկերներ, եթե դուք ցանկանում եք ճանապարհորդել կամ պարզապես լինում եք այլ երկրներում, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մեր հաղորդման գործընկեր Արցախ բանկը ունի նոր պրեմիում դասի Mastercard Travel World Card-ը, որը ձեզ տալիս է շատ լավ հնարավորություններ։ Առաջինը լաունջքի ծրագիրը, որով դուք եւ ձեր հյուրերը կարող եք տարվա մեջ մինչեւ 6 անգամ անվճար օգտվել աշխարհի 1500-ից ավելի օդանավակայանների բարձրակարգ բիզնես սրահներից։ Երկրորդը Mastercard Concierge ծառայությունը, որը ամեն օր, օրը 24 ժամ քո անձնական օգնականն է աշխարհի բոլոր կետերում։ Երրորդը Fast Track ծառայությունը, այսինքն մուտք առանց հերթերի, մինչև 6 անգամ անվճար թե քո, թե քո ուղեկիցների համար։ Եվ չորրորդը Global Data Roaming-ն է, տարեկան 1 գիգաբայթ անվճար ինտերնետ աշխարհի 200-ից ավել երկրներում եւ 15% զեղչ roaming-ի ընթացքում։ Արամ ջան, մեր հաջորդ փուլը կոչվում է նոստալգի։ Նոստալգի։ Մենք պետք է երգենք 90-ականների, 2000-ականների սիրված հայկական երգերից որևիցե մեկը։ Ինչ բարի բան եք մտածել, ողջունում եմ կազմակերպել։ Շատ շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Ախ սիրելիս, դու չգիտես, որքան եմ ես լացել, առանց քո սիրո, ջահել կյանքն եմ իմ մաշել, ես ուզում եմ, որ քո աչքերում նայես, Եվ ուզում եմ, որ միայն ինձ մոտ լինես, բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս։ Քեզ եմ կարոտել, արի մոտս, սիրելիս, սիրելիս, ես կանչում եմ քեզ, ու անընդհատ սպասում, երեկոն նստած, քո ճամփին եմ ես նայում, Երեկոն, երեկոն նստած, քո ճամփին եմ ես, ինչ եմ ձեռս նայում։ Չես գալիս, Միայն քո մասին եմ իմ լալիս, քեզ եմ կարոտել, Շլավայ արի մոտս, սիրելիս, սիրելիս, ես կանչում եմ քեզ ու անընդհատ սպասում, երեկոն նստած քո ճամփին եմ ես նայում, երեկոն նստած քո ճամփին եմ ես։ Արամ, ու հիմա ես ուզում եմ երգենք այն երգը, որ իմ կյանքը Հիմնը։ Իմ կյանքը փոխել է, իմ կյանքը փոխել է, մեծ սեր է առաջացել այդ երգից հետո իմ կյանքում, իմ մեծ կարիերա եմ սկսել, կարելի է ասել, մինչև այդ էլ ինձ ճանաչում են, բայց այդ երգը մեծ cover ելնեմ քո ինչ որ մի տեղ։ Եղի, Ինչ որ մի բանի։ ես ես կզանգեմ, Արամ։ Պրոյեկտը դրա համար եմ ստեղծել, հետո Արամ ջան, էդ էի ուզում ասեի։ Okay, երգենք, սկսում ենք պարը, երգը։ Գնաց։ Գնացի։ Ես սիրով։ Սկսում ենք պարի։ Սկսում ենք պարի։ Սկսել ենք պարի։ Պարի, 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 դու պարի, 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 ու Սկսում ենք պարի։ Սկսում ենք պարի։ նա պարի, թե չպարի, միևնույն է դու պարի, ու Սկսում ենք, Գործա, բոմբ գործա։ սկսում ենք պարի։ Միթե չես լսում, միթե քեզ չի տանում, միթե չես տեսնում ինչ ենք անում, ինչեր ունենք մենք ես տանում։ Սարերից դու սարի, արի, դարի, բարի, փերի դու։ Արամ, ես չեմ կարող, այս քշելով ես պիտի իջնեմ պարեմ, ձև չկա։ Տարի, դու արի քեզնից էլի, դուր գնաց ես Արամ, ինչ չի հետաքրքրում, գնացի պարելու։ Վեր կաց, վեր կաց, ու պարի, ու պարի, ու պարի, ինչ ունես շարժի պարի, ու պարի, ու պարի, աստանաշ ես պարը, որ ամեն ինչ թողես, ձևերը ծերես, պարը կթողի քեզ ամեն ինչ փոխես, յո։ Միայն դու պարի։ Սկսում ենք պարի։ Սկսում ենք պարի։ Սկսում ենք պարի։ Սկսում ենք պարի։ Մերսի, Արամ ջան, սենց պրոմո ոչ մեկ չէր արել իմ հաղորդումը, որտեղ դու իմ առաջին հյուրն ես։ Գիտես, մենք quit ենք, հա, հիմա։ Մենք quit ենք, բայց չգիտեմ, ես ինչ էի արել քո համար։ Չգիտեմ, վեր սկզբից ինչ որ ասում էիր, փողերը, բան, սա Հա, հա, այս վիտամինի պաչը, էդի անմոռանալի է, որ ասենք տարաք, օգտագործեցիք ու դեն նետեցիք ինձ, էդի առանձին բան։ Էդի հերիք եղավ, բոլ եղավ, էլ չի լինի տենց բան։ Բայց հիմա ստեղ էլ ա լինելու համերգ։ Վիտամինի համերգ ա լինելու Դու Հայաստանում։ չես ուզում մասնակցես։ Լավ, լավ մտածի։ Բայց հրաշալի կլինի, որ ստեղ համերգ Չկա։ անենք։ Ես դեռ օրը չեմ ասում հիմա, բայց մենք պատրաստում ենք հեսա ուր որ է, դրա մասին կիմանան բոլորը։ Այսինքն վիտամինի համերգ ա Դա հիմա լինելու։ ինչ ինֆորմացիա ես հենց նոր բացեցի, այս հաղորդման քո շրջանակներում, շատ շուտով լինելու է վիտամինի համերգ Երևանում, շատ շուտով իմանալու եք օրերը, ու դա շատ ուշ չի լինելու, այս կլինելու շատ շուտով։ Ու դու պոնչ հիմա ասում ես չէ, չես լինելու։ Չէ, դա Չէ։ կատակ ես անում, հաստատ լինելու։ Հաստատ լինելու եմ, ինձ թվում է, երևի, չգիտեմ, նայած։ Արամ ջան, մենք հասանք տեղ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնենք Kia Մակնիշի այս ավտոմեքենային, որ մեզ ամբողջ օր, ինչպես ասում են, բարով խերով հասցրեց տեղ, լավ ժամանակ ունեցանք, ու Kia Armenia-ի կողմից դու ունես փոքրիկ նվեր, դե փոքրիկը ո՞րն է, լավ էլ մեծ նվեր, տես ինչ հրաշալի բան են քեզ նվիրում նրանք, 1 միլիոն դրամի նվեր քարտ։ Երբ կորոշես Kia Մակնիշի մեքենա գնել, այս քարտը կարող ես օգտագործել։ Շատ լավ նվեր, շնորհակալություն։ 1 միլիոն, Արամ ջան, խաղ ու պար չէ։ Խաղ է, խաղ ու պար չէ։ Իսկ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, նույնպես ունի Kia Armenia-ն նվերներ։ Մինչև դեկտեմբերի 31-ը գնիր Kia Մակնիշի ավտոմեքենա և ստացիր 200,000 դրամի վաուչեր, որը կարող ես օգտագործել Շարժա և Աբու Դաբի թռիչքների ժամանակ։ Kia Armenia։ Նոր գնում, նոր ճանապարհորդություն, նոր կյանք։ Արամ, հիմա հասանք ամենակարևոր պահին՝ խիզախություն, համարձակություն։ Ես որոշել եմ ինչ պետք է անենք։ Մենք սպոնտան մտնում ենք Հայաստանի որևիցե մի ռեստորան, որտեղ կայանում է հարսանյաց հանդես, մտնում ենք անակնկալ կերպով ու դու քո երգերից մեկը նվիրում ես հարսին և փեսային։ Կանենք։ Լավ բան ես ասում։ Պատկերացնում ես ինչ կկատարվի այնտեղ։ Պետք է գտնել նախ մյուս տեղ։ Կգտնենք, կգտնենք։ Okay։ Okay, գնացինք տեսնենք ինչ է կատարվում այնտեղ, սիրելի ընկերներ։ Երթվում եմ, ոչ մեկ չգիտի, որ մենք մտնելու ենք ու Արամը երգելու է նրանց համար շատ սպոնտան եւ անակնկալ կերպով։ Տես, քո դիմաց կանգնած եմ ես, մի տղա, ով պարզապես շատ սիրում է քեզ։ Կուզես աստղերից ինձ հիմա, կշարեմ քո դիմաց, անունը քո էլի, ամեն, ամեն ինչ ինչ որ կուզես։